ԲՀԿ-ի քաղաքական խորհրդի ընդլայնված նիստի օրակարգի միակ հարցը Երևանի ավականու առաջիկա արտահերթ ընտրություններ։ Մեր երկրի համար խիստ կարևոր եւ վճռորոշ մի իրադարձություն, որից Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի խոսքով երկրի ապագայով մտահոգ ԲՀԿ-ն անմասն մնալ չի կարող։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շատ ուրախ եմ, շատ աճելի է, երկար ժամանակ չէինք հանդիպել, բայց տեսնելով արդեն ձեր աչքերի փայլը, վստահությունը, հզորությունը, մեկ անգամ եւս ինձ ավելի ուժեղ, ավելի հզոր եմ զգում։ Այսօրվա հիմնական հանդիպման նպատակը խորհրդի նիստը, գիտեք, որ Երևան քաղաքում մարտահրավեր քաղաքապետի ընտրությունը լինելու եւ իհարկե մենք մասնակցելու ենք, որը պետք է բոլորդ կաս պատրաստ, ամեն մեկ իր աշխատանքը կատարի, առաջի անգամը հնարավորություն է տրվում, որ առանց խոչընդոտելու կամ կիրառելու, ասենք թե լծակներ, ուժեր, այլ լինելու է ընտրություն, որին մենք մասնակցում ենք ամբողջ թիմով եւ ամեն մեկ իր կատարած գործով, իր հարգանքով, իր ստեղծած, ասենք թե վստահությամբ դա ներկայացնելու է։ Ընդհանրապես բոլորիդ ասեմ, որ էլ չի լինելու ինչ որ պատասխանատուներ, որ ամեն մի տարածքի համար ով է պատասխան տալի, հիմնական ես եմ զբաղվելու։ Ծանր է, դժվար է, բայց ես եմ զբաղվելու։ Դա կլինի քաղաքապետի ընտրություն, դա կլինի խորհրդարանական ընտրություն, անձամբ ես եմ զբաղվելու, որտեվ կան մարդիկ, ովքեր անում են, չեն երևում։ Դրա համար ամենաճիշտը ամեն մեկը անելու է, բոլորի հետ հանդիպելու եմ, տեսնելու եմ, հանձնարարելու եմ, պահանջելու եմ, եւ որ ամեն ինչ ճիշտ լինի։ Իմ համար դժվար է լինելու, բայց նորից եմ ասում, ես արդեն պետք է անձամբ ես զբաղվեմ։ Մարզերով, քաղաքներով, թաղապետարաններով, ով ինչ հարցեր ունի, պատրաստ եմ լսելու, աջակցելու, օգնելու։ ԲՀԿ-ն գնալու է ընտրության ազնիվ մրցակցությամբ, արդար ծրագրով ու Երևանը ավելի լավը դարձնելու հաստատակամությամբ, նշել է Գագիկ Ծառուկյանն, ավելացնելով, որ նույն մոտեցումն է ակնկալում նաև մրցակից քաղաքական թիմերից, առավելևս հիմա, երբ Հայաստանում այլևս նոր իրողություն է, որտեղ տեղ չունեն վարչական ռեսուրսի կիրառումն ու անձնական շահը։ Մենք որևիցե մեկին վիրավորելու, նեղացնելու բարոյապես իրավունք չունենք։ Ամեն մեկը մասնակցում է, տեխնացուներ են, ամեն մեկը իր ծրագիրը իր թիմով թող ներկայացնի, դա իր խնդիրն է եւ ժողովուրդը ում կցանկանա, ում կընդունի, ում կհավատա, իր ձայնը կտա, իրենից կպահանջի։ Ես ասում եմ, որ բոլորդ իմանակ, որ չի կարելի որևէցե մի քաղաքական ուժի տեխնացուի հասցեին տարուբար հեգնանքով խոսել։ Դա միայն թույլ մարդը կարող անել։ Մենք քաղաքական պայքարի մեջ ենք մտնում հանուն Երևանի ու Երևանցու բարեկեցության։ Պատրաստ անելու հնարավոր ամեն բան, որպեսզի մեր քաղաքի յուրաքանչյուր բնակիչ ապրի արժանապատիվ կյանքով, ասել է Գագիկ Ծառուկյանը, ավելացնելով, որ շատ շուտով ԲՀԿ-ն ներկայացնելու է Երևանի զարգացման իր ծրագիրը։ Քաղաքական թիմի անդամները լինելու են քաղաքի ամեն մի համայնքում ու թաղամասում, լսելու են բոլոր բնակիչներին։ Ծրագիրը կներկայացնենք, այնպիսի ծրագիր, ոչ թե շատ գեղեցիկ, բայց իրականություն չի դառնում, այլ այն, ինչ որ մենք կարող ենք անել։ Ինչ անհրաժեշտ խնդիրներ կա, օրով, ժամով, ամսով, ասացով, որ դա կարող ենք ներկայացնել եւ բոլորն էլ գիտեն, որ մեր խոսքը գործ է, չի եղել այսքան ժամանակ բան ասեմ, ու այդ իրականություն չդառնա։ Ամենակարևորը, ես ցանկանում եմ, որ իմ կողքին լինեն այնպիսի մարդիկ, ժողովրդի կողմից ընդունված, սիրված, հարգանք վայելող մարդիկ։ Անդրադառնալով բոլորին հետաքրքրող թիվ 1 հարցին, այն է, ով է գլխավորելու ԲՀԿ ցուցակը Երևանի ավականու առաջիկա ընտրությունը, Գագիկ Ծառուկյանը դիմեց խորհրդի կազմին։ Կան 15 տեխնացուներ, բայց հիմա օրինակ ում տեխնացուներ ցանկանում, որ այսօր մենք քվարկենք, ներկայացնենք, արդեն Երևան քաղաքը իմանա, ով է մեր տեխնացուն։ Նույն կարծիքին ես եմ, Նայրա Զորաբյան, որը բոլորդ լավ ճանաչում եք, արդեն քանի տարի, 20 տարի իմ հետ է, իր կատարած գործով, վստահությամբ, աշխատանքով, դու գիտեք, ես գովեստի խոսքեր երբեք չեմ ասել, չեմ էլ ասի, երևի ամենախիստը Նարայի հետ եմ եղել, որտեղ պահանջ կոտությունը ավելի շատ, ու ինքը ցանկացած տեղ, ցանկացած հանձնարարություն, նվիրված թիմին, նվիրված ուսակցյանը, նվիրված երկրին, խորհրդարանին, երևի տեսնում եք ցանկացած հարց, այո, դա գիշերն է լինի, նա լիարժեք իրեն նեղություն տալով պատրաստ է հարցը իրականություն դարձնելու, բարձաձայնելու, ասելու, ներկայացնելու։ Ո՞վ է համաձայն, որ լինի Նայրա Զորաբյանը, կարող է ձեր բարձրացնել։ Դե ամեն ինչ նորմալ է, Իգին Զորաբյան, շնորհավորում եմ։ Ապրեք։ Որեմ ամենակարևորը, Տիկին Զորաբյան, ավելի մեծ պատասխանատվություն ունես,
կա վստահություն քո հանդեպ, կա հարգանք եւ թիմում եւ հանրության մեջ։ Մենք էլ ամբողջ թիմով, անձամբ ես պատրաստակամ եմ կանգնելու քո կողքին, ցանկացած քո խոստում, ինչ որ դու ասես հա Երևան քաղաքի քաղաքացիներին, պատրաստակամ եմ իրականություն դարձնելու։ Երբեք ու երբեք ես չեմ ցանկանա, ինչ որ մենք խոստում տանք, վաղը չկատարենք։ Որ իմացեք, մեր այդ ամբողջ ստեղծածը ջուրն ենք նելու։ Իսկ մենք այդ խնդիրը չունենք, այլ քիչ ասելու ենք, շատ իրականացնենք, ասում եմ կներկայացնենք ծրագիրը, ինչ ծրագիրը, ինչ է անհրաժեշտ Երևանին եւ իր հիմքերով, իր արածով, ժամկետով, անհրաժեշտությամբ, իհարկե խնդիրները շատ են, բայց մենք ասել ենք, երբ ինչ ենք անելու, ոնց ենք անելու։ Մեր համար կապ չունի, այսինքն այսօր հիմնական խնդիրը, որ մենք պետք է դա իրականացնենք, ոչ թե պաշտոնային նշանակելուց պետք է նայես անպայման բարգավաճ, այլ ով կարող է դա անել։ Իհարկե այսօր հիմնական խնդիրը դա է, անհրաժեշտ է գործը, արարքը, որակը, արդյունքը, որ հանրության մեջ դա նկատելի լինի, տեսանելի լինի։ Իսկ դա անհրաժեշտ է այսօր, որ դա իրականություն դառնա, մեր ժողովրդի այն ժպիտը, ուրախությունը, նոր Հայաստանում, որ եղել է հեղափոխություն, սպասելիքներով, որ օրը-օրի պետք է փոխվի, զարգանա, մաքրվի, ոնց ասեմ, արդյունավետ լինի, մարդիկ կարողանան փոփոխությունը դազգան իրենց առօրյայում, իրենց կյանքում, իրենց աշխատանքում, իրենց աշխատավարձ ստանալուց, բոլոր հարցերում, երկրի զարգացման գործում, տնտեսական գործում, աշխատատեղերի բացման, ներգաղթի, ներդերման, բանկի տոկոսների, բոլոր հարցերով այդ սպասը ես դրա համար եմ ասել, որ հեղափոխությունից հետո մարդկանց ժպիտն ու փայլը պետք է մշտական լինի։ Այսօր այդ փայլն ու ժպիտը կա, դա պետք է գործով, ոչ թե միայն խոսքով, այլ դա իրականություն դառնա։ Իմացեք, որևէ ցեմեկին քարոզարշավի ժամանակ վիրավորելու, նեղացնելու իրավունք չունեք։ Որևէ ցեմեկը կփորձի ձեզ վիրավորի, տեղյակ պահեք, այնպես պատասխան կտանք, որ ինքը իր արածի համար կամաչի։ Հասկանալը թե ոչ, պայմանավորվեցինք։ Ով ինչ ասելիք ունի։ Նիստին մասնակցում էին նաև խորհրդարանի ծառուկյան խմբակցության պատգամավորները։ Պատգամավոր Արարատ Զուրաբյանը տեղեկացրեց, որ ՀՀՇ վարչության հրավիրած նիստը քաղաքապետի պաշտոնի համար առաջադրել է իր թեկնածությունը։ Զուրաբյանն ավելացրեց, այդ հարցում որոշիչը լինելու Գագիկ Ծառուկյանի տեսակետը։ Երեք ՀՀՇ վարչությունը հավաքվել է ու որոշում է կայացրել, որ առաջարկելից առաջադրել թեկնածությունս։ Ես ասել եմ, որ մենք Գագիկ Ծառուկյանի հետ 25-30 տարի ընկերներ ենք ու այդ հարցը չի կարող որևէ նման լուծում ստանա, եթե չկա իր մոտեցումը, իր համաձայնությունը եւ այլն։ Ձեր դատին եմ թողնում, որովհետեւ որոշումը կայացնելու կարծում եմ, որ սենսա, որովհետեւ ես այսօր Ծառուկյան դաշինքն եմ ներկայացնում, այս թիմում եմ ու այս թիմի հետ գնալու եմ ինչև վերջ։ Սակայն որպես հնարավորություն խնդրում եմ դիտարկել, եթե լինի համաձայնությունը, ես կարող եմ առաջադրվել հայոց համազգային շարժում ուսակցության ամբից։ Շնորհակալ եմ ուշադրության, հարգանքի վստահության համար։ Ես չեմ ուզում առանձնացնել տվյալ պարագայում ՀՀՇ բարգավաճ Հայաստանից, որովհետև մենք մի նպատակ ենք իրագործում հիմա իրար հետ, մենք իրար հետ մասնակցելու ենք ընտրության, մենք լինելու ենք ուրեմն համատեղ գործունեություն ծավալող եւ մեկս մյուսից փոխլրացնելով փորձելու ենք առավելագույն արդյունքի հասնել, ինչ վերաբերում է վերջնական, ասենք թե բանի, խնդրին, ապա ես կարծում եմ, թե ես, թե նարան իրար պատրաստ ենք, ասենք թե դա զիջելու եւ որոշումը կոնկրետ կլինի, ասենք, քաղաքական թիմինը եւ Գագիկ Ծառուկյանին։ Այո, ես ուզում եմ բոլորիցդ ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել բոլորիցդ եւ մասնավորապես պարոն Ծառուկյանից, որի հետ իրականում շատ հստակ ու շատ, ասենք, դրական այս ճանապարհը անցնելը։ Շատ երկար ժամանակա գիտեմ, բայց նոր որակներ է իմ համար բացահայտվել, որակներ, որոնք որ շատ բարձր են։ Տա Աստված, որ մարդիկ, որոնք, ասենք, ապրում են Հայաստանում, շատ լավ ճանաչեն Գագիկ Ծառուկյանին։ Ամեն ինչի ապացույց ժամանակն է, ամենակարևորը հիմա բոլորս պատրաստական, ամեն մեկը իր նայության սահմաններում ճիշտ աշխատելով, ճիշտ ներկայացնելով, որ կարողանանք զգանք մեր ժողովրդի վստահությունը, հավատքը մեր հանդեպ։ Իսկ մենք նորից եմ ասում, ինչ որ կա, ինչ որ կարող ենք անել, մենք մի բան էլ պակաս ենք ասելու։ Կտեսնեք, քարոզարշավի ժամանակ մեր ծրագիրը, մեր մոտեցումը, մեր սկզբունքը եւ դա կներկայացնեք մեր Երևանի ժողովրդին, ինչ ենք ուզում, ինչ ենք պատրաստ եւ ինչ կարող ենք անել։
Երևանի ավականու առաջիկա արտահերտ ընտրությանը ԲՀԿ ցուցակի առաջին համար ազգային ժողովի ծառուկյան խմբակցության պատգամավոր ԲՀԿ գլխավոր քարտուղար Նաիրա Զորաբյանը շնորհակալություն հայտնեց իրեն վստահելու համար, ընդգծելով, որ քաղաքապետի ԲՀԿ թեկնածու առաջադրվելն իր համար մեծ պատասխանատվություն է։ Ես սովոր եմ կրելու պատասխանատվություն, բայց երևի թե սա ամենամեծ պատասխանատվությունն է, որովհետև դրված է լինելու իմ ուսերին մի բեր, որը պիտի արվի առավելագույնը առաջին հերթին ձեր հավատը, վստահությունը արդարացնելու համար։ Ուզում եմ հավատակինց, որ ես անելու եմ անհնարը, հնարավորը կարող են անել բոլորը, ես անելու եմ անհնարը, որովհետև սա նաև մեր քաղաքական թիմի արժանապատվության խնդիրն է, որովհետև ընտրությունը անձի ընտրություն չէ, մեր թիմն է ներկայացնելու ծրագիր, Բարգավաճ Հայաստանն է ներկայացնելու, մենք ենք ներկայացնելու նոր Երևանի տեսլականը և երևանցին իր քվեն տալու է Բարգավաճ Հայաստանի տեսլականին, ես անելու եմ անհնարը, որպեսզի Բարգավաճ Հայաստանի այն տեսլականը Երևանի, որ մենք ներկայացնելու ենք, արժանանա մեր երևանցիների առավելագույն քվեին։ ԲՀԿ քաղաքական խորհրդի ընդլայնված նիստը որոշեց նաև Երևանի ավականու ընտրությանը ԲՀԿ քաղաքական թիմի երկրորդ և երրորդ համարներին։ Եվ այսպես Նաիրա Զորաբյանին երկրորդ հորիզոնականում կհաջորդի կենտրոն հեռուստաընկերության քաղաքական մեկնաբան լրագրող Պետրոս Ղազարյանը, իսկ եռյակը կեզրափակի ինչ որտեղ երբ խաղի գիտակ քաղաքական վերլուծաբան Արման Աբովյանը։ Քաղաքորթի ընդլայնված նիստի ավարտին ԲՀԿ նախագահը շնորհակալություն հայտնեց թիմակիցներին, նշելով, որ առաջիկայում նրանց հետ հանդիպումներն առավել հաճախ են տեղի ունենալու։ Շնորհակալություն։ Ահարոն Հայրապետյան, Հովհաննես Քյուրքչյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։